Ճիշտն ասած, գրասենյակից տեղյակ չեմ, զանգեցին, ասեցին, որ մի գրասենյակում մտել են, չգիտեմ ինչ գործողություններ են արել այնտեղ, մյուս գրասենյակում այս պահի դրությամբ ասեցին, որ ինչ որ մարդաշատ են, այնտեղ կանգնած են, բայց գրասենյակը այս պահին փակ է, քանի որ հիմա հասկանանք տղայիս եւ հորս ձերբակալ են տանեն, Երևան են տանելու, հետո նոր արդեն գնանք գրասենյակ, բայց արդեն նաև ինֆորմացիա ունեմ, որ ավագանու անդամության թեկնածուների տներն են գնացել, աջակիցների։ Այո, մի խոսքով ամբողջ թիմի նկատմամբ Վերջում մենակ գործի էլի, այսպես ասած։ Վերջում մենակ դուք մնաք։ Ես հաստատ մենակ չեմ մնալու, տղաները բոլորը ամեն մեկը իրանց աշխատանքները կատարել են, այդ մասով խնդիր չկա։ Երեկ իրիկուն եմ ես արդեն իրենց այդ խոշոր հանդիպումից հետո զգուշացրել եմ, որ արդեն բոլորդ պատրաստ եղեք, սկսվելու է, այդ մենք մեր առաջի անգամը չէ, մենք գիտենք երբ, որ դոզայի տակ, մեր տված որ ճնշման տակ ինչ կարող է լինել։ Մեզ համար սա նորմալ է, ուղղակի այսօր էլի մի հատ հզոր խոշոր հանդիպում ունեի, որ քարոզարշավի շրջանակներում այսպես խանգարեցին, հիմա չգիտեմ որ մեկը անեմ էլի, ես իմ հարազատների նայեմ թե ինչ, բայց այնուամենայնիվ Երևան խոսել եմ տղեկի հետ, մեր գործընկերների, պատգամավորների հետ, ես չեմ կարողանալու գնալ Երևան, քանի որ Գյումրիում տեսնում եք բոլոր թիմակիցներիս նկատմամբ լուրջ ճնշումներ է կնում, մարդկանց ահաբեկում են, վախեցնում են։ Երևանում մեր պատգամավորները այնտեղ կլինեն, տեղում կհասկանան ինչ է կատարվում, այդ մասով խնդիր չունեմ։ Հավաքներս այսօրվա այդ խոշոր հավաքը ոնց որ թե փչացրեցին ամեն դեպքում, բայց ոչինչ։ Առիթը կունենամ դրա տեղը հանելու, այնպես որ խնդիր չկա, բայց արձանագրենք, որ քարոզարշավի շրջանակներում խոչընդոտեցին, չկարողացա իմ քարոզարշավը մինչև վերջ նորմալ կազմակերպել, իսկ թե դա ինչի հետևանք է, եւ ես, եւ արդեն գյումրեցիները պիտի պատկերացնեն եւ հասկանան, որ հաղթող թեկնածուի դեմ պարզ էր, որ այս ամեն ինչը պիտի արվեր։ Երեկ ես որոշակի իշխանական սխեմա եմ բացահայտել, արտահայտվել եմ այդ մասին, թե ինչի էր միտված այդ վիդեո ռոլիկները, մյուսը, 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 եւ իշխանությունը ոնց էր ուզում ընդդիմությանը իրա, այսպես ասեմ, իրա զենքով խփեր, այսպես ասեմ, էլի, ընդդիմությանը ոնց պիտի վնասեին։ Ես այդ եմ բարձրաձայնել ու ոնց որ թե իշխանության ծրագրերը խառնել եմ։ Բայց ես հասկանում եմ, ես գիտակցում եմ, ես այս պրոցեսների մեջ մտնելով էլ գիտակցել եմ, երեկ էլ ես ասել եմ, ուղղակի հետաքրքիրը այն է, որ այս մի քաղաքի ընտրությունների համար այսօր ամբողջ երկիրը խառնել իրար ու ընդդիմադիր թեկնածուի նկատմամբ այս կարգի ճնշումներ փորձել անել, ես ասեմ, որ դա իրանց համար լավ բանի չի տանելու։ Գյումրեցիները այս ամեն ինչը տեսնելու են, գյումրեցիները զգալու են, հասկանալու են, որ եւս մեկ ընտրություն, եւս մեկ անգամ իշխանական հարձակում Մարտուն Գրիգորյանի վրա։ Իսկ այդ հարձակումը հասկանալի է, պատահական չէ։ Հաղթող թեկնածուին ճնշելու են, փորձելու են ճնշեն, բայց ես հեշտ ճնշվողներից չեմ։ Ամեն ինչ նորմալ է, ավելի լավ, թող տանեն տղայիս էլ, հորս էլ, թող տանեն ձերբակալեն, իրանք այնտեղ ապահով լինեն, որովհետև ընտրությունների օրը ես ավելի վատ բաների եմ սպասում։ Նորմալ է, թող իրենք ամենակարևորը ապահով լինեն այնտեղ, որ ընտանիքիս անդամների հետ կապված խնդիր չլինի, ես այստեղ գյումրեցիների հետ կրելու եմ։